Дэри маствац, кезврад рэци хуйснім, паркіринц, явім болож галатичныриц азатиринц. Члініте ар'ютінаман хошотенінц, яв чгатнаві мегавур паркіинц яв бахпані. Дэри маствац, яте арэле майс бана, яте ім дзерков анорэнутюнем горцэл, Եթե երբևէ իմ չարակամներին չարությամբ եմ հատուցել, թող ես էլի սպարգորչեմ թշնամիներից ձեռքով, թող ուրեմն թշնամին հալացի ինձ, թող վրա հասնի և խորտակի կյանքն իմ կոխոտելով ինձ, իսկ պարքս հողին թող հավասարեցնի. Ելիշտ էր բարկությամբ քո և բարձրացիր իսպար վերացնելու իմ թշնամիներին, Արտնացիր Տեր իմ Աստված, հանուն քո սահմանված կարգի, ժողովուրդների բազմությունները շուրջդ կհավաքվեն, իսկ դու Տեր բազմիր բարձունքում, Տերն է դատում իր ժողովրդին, դատիր ինձ Տեր իմ մեջ եղած արդարության և անմեղության համեմատ, մեղավորների վրա չարիք կգա, իսկ արդարին հաջողություն կտաս, սրտերի ու երիկամների քննիչ արդար Աստված։ Հիրավի օգնողն Աստված է, որ փրկում է նրանց, ովքեր շիտակ են սրտով, արդար, հզոր և համբերատար դատավոր է Աստված, որն իր զայրույթը չի թափում հանապազ։ Սակայն եթե չդառնաք դեպի նա, Սուրն իր սրածը և աղեղն իր լարած, նա պատրաստել է մահվան գործիքները, իսկ նետերն իր հրանյութով է սարքել։ Ահավասիկ, ով որ անորունություն երկնեց, չարիք հղացավ և անիրավություն ծնեց, նա փոս փորեց, խորացրեց, հենց ինքն էլ ընկավ այն փոսը, որ նա պատրաստեց։ Նրա գլխին կթափվեն իր չարագործությունները, նրա գագաթին կիջնեն իր անորենությունները, գոհություն կմատուցեմ տիրոջն իր արդարության համար, սաղմոս կերքեմ բարձրյալ տիրոջ համար։